Բարիօր, տեսակապով զրուցելու ենք ակադեմիկոս Թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Սաֆրաստյան։ 3 գումարած 3 ձևաչափն ինքնին ինչպես է գնահատում, որ մի պլատֆորմում համագործակցեն մի կողմից Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը եւ մյուս կողմից էլ Թուրքիա, Իրան, Ռուսաստան։ Այս պլատֆորմի գաղափարը, որը հստերության թուրքականն է առաջարկել, նպատակ ունի Թուրքիայի կողմից շարունակելու եւ հասնելու որոշակի արդյունքների այն պատերազմից հետո, եսի նկատի ունեմ 44-օրյա պատերազմը, որ Թուրքիան ըստ էության նախաձեռնեց, ղեկավարեց եւ ում օգնությամբ Ադրբեջանը հասավ հաղթանակի։ Ես կարծում եմ, որ Թուրքիան պատերազմի ընթացքում, պատերազմի արդյունքում ավելի շուտ չստանալով այն, ինչին ձգտում էր, իսկ նա ձգտում էր, որ իր զինված ուժերը տեղակայվեն Արցախի տարածքի երկայնքով մաս կազմելով խաղաղապահ ուժերի, այսինքն ստեղծվեն ռուս-թուրքական խառ խաղաղապահ ուժեր։ Չհասնելով այդ նպատակին, Թուրքիան փորձում է իր ազդեցությունը տարածաշրջանում աշխարհաքաղաքական առումով և պատերազմյան շրջանում տարբեր նախաձեռնությունների միջոցով ուժեղացնել։ Պետք է հնարավորություն տալ հասնել իր շատ կարևոր ստրատեգիական նպատակի՝ իր ազդեցությունը մեր տարածաշրջանում ուժեղացնելու։ Եվ դա, քանի որ չստացվեց, հիմա Թուրքիան հանդես է գալիս, ինչպես ասեցի, տարբեր նախաձեռնություններով, որոնցից ամենա ուշագրավ է իհարկե 3+3 ձևաչափով նախաձեռնությունն է։ Ըստ էության, ես գնահատում եմ այդ նախաձեռնությունը հետևյալ կերպ. դա Թուրքիայի կողմից առաջարկ է, որի նպատակն է բաժանել հարավային Կովկասը Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև աշխարհաքաղաքական առումով, աշխարհաքաղաքական ազդեցության առումով։ Իհարկե, այստեղ նախատեսվում է նաեւ Իրանի մասնակցությունը, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ Իրանի մասնակցությունը այստեղ պետք է լինի երկրորդական։ Իսկ ինչ է նշանակում բաժանել հարավային Կովկասը աշխարհաքաղաքական առումով Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև, դա Թուրքիայի տեսակետից հաղթանակ կլինի, որտեղ Թուրքիան օրինական այսպես իրավունք կստանա տարածաշրջանում, ինչպես եւ Ռուսաստանը, հանդես գալ որպես թելադրող ուժ։ Այնպես որ սա է նպատակը, իսկ էությունը այն է, որ փաստորեն դուրս է թողնվում այս ձևաչափով արևմուտքը, եւ փաստորեն նաեւ Թուրքիան այդպիսով փորձում է, ինչպես ասեցի, գերիշխող դեր ստանձնելով տարածաշրջանում Ռուսաստանի հետ համատեղ, շարունակել իր այդ ճնշման քաղաքականությունը Հայաստանի վրա, որը նա որդեգրել է պատերազմից հետո։ Ճնշման նպատակն է, ինչպես ասեցի, ուժեղացնել Թուրքիայի տարածաշրջանային ազդեցությունը աշխարհաքաղաքական առումով։ Պարոն Սաֆրաստյան, երբ ասում եք ըստ էության դուրս է թողնվելու արևմուտքը, Հայաստանը սա նաև պետք է հասկանա, որ ՀՀԿ Մինսկի խումբը այլևս չի լինի Ղարաբաղյան կարգավորման պլատֆորմը։ Այո, վերջնական նպատակներից մեկը այս ձևաչափի դա է։ Եվ պատահական չի, որ մի քանի անգամ Թուրքիան բարձր մակարդակով հանդես է եկել առաջարկներով պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, որ Մինսկի խմբի գոյությունը արդեն անիմաստ է դառնում, որ Թուրքիան եւ Ռուսաստանը պետք է լինեն հիմնական այսպես ուժերը, որ տարածաշրջանում պետք է նրանք որոշեն զարգացումների ընթացքը, այդ թվում նաեւ Արցախյան հիմնահարցի հետ կապված զարգացումները։ Այնպես որ սա մեր շահերից չի բխում, որովհետև, ինչպես հայտնի է, Մինսկի խումբը դա այն ձևաչափն է, որը հնարավորություն է տալիս ամենաբալանսավորված կերպով փնտրտուքներ սկսել, եթե սկսի Մինսկի խմբի համանախագահողների ձևաչափի աշխատանքը Արցախյան հիմնահարցի վերջնական խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Եվ սա, իհարկե, Թուրքիան շատ լավ հասկանալով, որտեղ ինքը Մինսկի խմբում բազմաթիվ անգամներ փորձ է արել սողոսկել համանախագահաների շրջանակ եւ հանդես գալ որպես միջնորդ, չի ստացվել,
Դրա համար Թուրքիան փորձում է այս նոր ձևաչափը առաջարկելով իր խնդիրները լուծել։ Դուք մեկնաբանեցիք այս ձևաչափում Անկարայի կամ թուրք-ադրբեջանական տանդեմի հետաքրքրվածությունը, բայց Ռուսաստանն էլ սկզբունքորեն դեմ չի արտահայտվում, նույնիսկ դրական ազդակներ են գալիս Մոսկվայից, ինչով է Ռուսաստանին սա ձեռնտու։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը առանձնապես շահագրգռված չի այս ձևաչափով, բայց քանի որ Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը ներկա փուլում հաշվի առնում Թուրքիայի շահերը, դա լինի Սիրիայում, դա աշխարհի տարբեր շրջաններում, այդ թվում նաև մեր տարածաշրջանում, ապա Ռուսաստանը, ես կարծում եմ, որ այստեղ ոչ թե այսպես շահագրգռվածություն ունի, այլ փորձում է չխանգարել Թուրքիային, տեսնելով ինչ ընթացք ունենա այս ձևաչափի հետագա զարգացումները. Պետք է իհարկե հաշվի առնել, որ Վրաստանը դեմ է այս ձևաչափին, որովհետև կա Ռուսաստանի գործոնը, իսկ Վրաստանը Ռուսաստանի հետ որևիցե հանգամանքով գործ ունենալ չի ուզում. Մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ Հայաստանն էլ առանձնապես ակտիվություն չի ցուցաբերում, համենայն դեպս բարձր մակարդակով պաշտոնական արձագանք Հայաստանից դեռևս չկա։ Այնպես որ ես կարծում եմ, Ռուսաստանը ստեղ սպասողի դերում է ավելի շուտ, իրական մեծ ջանքեր ամեն դեպքում չի գործադրի, ինչպես Թուրքիան է գործադրում այս ձևաչափը իրականություն դարձնելու համար։ Պարոն Սաֆրասյան, իսկ ընդհանրապես ռուս-թուրքական հարաբերությունների հիմքում հիմա գլխավորը ինչը կհամարեք, դուք էլ հիշատակեցիք, օրինակ հակասությունը Սիրիայում, ես կարող եմ Ղրիմի հարցը բերել, որը լի շատ տրամագծորեն տարբեր են տեսակետները Մոսկվայի և Անկարայի, բայց միևնույնն է թվում է, թե հարաբերությունների ջերմացում է գնում։ Այո, ռուս-թուրքական հարաբերությունները վերջին տարիներին կարելի ասել միջազգային հարաբերությունների հետաքրքիր ոլորտն է, հետաքրքիր այն առումով, որ այս երկու երկրները լինելով դարավոր հակառակորդներ և հիմա էլ մնալով ռազմավարական, ստրատեգիական առումով որպես հակառակորդներ ամենատարբեր տարածաշրջաններում, այդ թվում նաև Հարավային Կովկասում, միաժամանակ փորձում են գտնել և գտնում են տակտիկական առումով համագործակցության բավական լայն շրջաններ։ Դա վերաբերում է ինչպես զենքի վաճառքին, S-400 գործարքը դրա ամենավառ օրինակն է, այնպես էլ օրինակ այն, որ Ռուսաստանը ներգրաված է Թուրքիայի ատոմակայանի կառուցման գործին, որ համագործակցություն կա տնտեսական տարբեր ոլորտներում, որ համագործակցություն կա, որ բավական կարևոր գործոն է դարձել Սիրիայում ռուս-թուրքական համագործակցությունը, այսինքն սա մի ոլորտ է հարաբերությունների, երբ պետությունները կարողանում են գտնել իրար հետ համագործակցելու ոլորտներ, մնալով իհարկե ռազմավարական առումով հակառակորդներ։ Այստեղ նաև պետք է նշել այն հանգամանքը, որ Ռուսաստանը փորձում է Թուրքիային ներգրավելով որոշ խնդիրներում, որ ես նշեցի, իր քաղաքականության ուղեծիր հեռացնել Թուրքիային արևմուտքից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, ՆԱՏՕ-ից և այլն։ Բայց ես համոզված եմ, որ այդ հաշվարկները ռուսական դիվանագիտության, եթե դրանք կան իհարկե, սխալ են, որովհետև Թուրքիան չի գնա արևմուտքի հետ իր հարաբերությունների կտրուկ վատթարացմանը, չի թուլացնի իր համագործակցությունը, այդ թվում նաև ռազմական ոլորտում Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ և այլն։ Այնպես որ այդ հաշվարկները ռուսական դիվանագիտության, եթե նրանք կան, իմ կարծիքով սխալ են։ Ինչ վերաբերում է հակասություններին, այո, հակասությունները, ինչպես ես նշեցի, մեր տարածաշրջանում դրանք ռազմավարական մակարդակի են, որովհետև Թուրքիան ուզում է իր ազդեցությունը մեր տարածաշրջանում ուժեղացնել, իսկ դա կարող է անել միայն Ռուսաստանի ազդեցությունը թուլացնելով։ Բայց այլ տարածաշրջաններում, ինչպես դուք նշեցիք, Ուկրաինայում, այո, հարաբերությունները ավելի սրված են, կապված եւ Դոնբասի խնդրի հետ, կապված եւ Ղրիմի խնդրի հետ։ Այստեղ մենք նաեւ պետք է հետևյալ հանգամանքը հաշվի առնենք, որ ժամանակակից Ռուսաստանը
Դա ոչ ցարական Ռուսաստանն է իր ուժեղության ամենա այսպես բարձր մակարդակի վրա, ոչ խորհրդային միությունն է։ Ժամանակակից Ռուսաստանը բավական սահմանափակ հնարավորություններ ունի դիվանագիտական առումով, միջազգային հարաբերություններով, իր հեղինակությունը իրականացնելու համար։ Բացի դրանից նաև գտնվում է Արևմուտքի բավական լուրջ պատերազմիջոցների ներքո։ Դրա համար Ռուսաստանը փորձում է մանևրել, փորձում է այսպես Թուրքիայի հետ իր հարաբերությունները կառուցել այն մոդելով, որ ես նշեցի։ Այսինքն սովետական միության նման կամ ցարական Ռուսաստանի նման այսպես ձեռքը չի խփում Սեղանին և Թուրքիային չի ցույց տալիս իր տեղը, այլ փորձում է թուրքերի հետ որոշակի համագործակցել, լեզու գտնել, զիջումների գնալ որոշ հարցերում և այլն։ Իսկ այս համատեքստում, պարոն Սաֆրասյան, որքանով եք կայուն, կանխատեսելի կամ երկարաժամկետ համարում ռուսների ներկայությունը Արցախում, որ ասենք 4 տարի հետո չթողնեն հեռանան։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Այդ հարցը կարևոր է մեզ համար, առաջին հերթին հայերիս համար, Արցախի հայության համար, Արցախի հանրապետության համար, Հայաստանի հանրապետության համար, որովհետև այո, ռուսական խաղապահուժերը, քանի դեռ գտնվում են Արցախում, Արցախի սահմանների երկայնքով, ապահովում է հայության այնտեղ գոյությունը ֆիզիկական, բայց չի կարելի ներկա փուլում ամեն դեպքում իմ տեսակետից 100%-ով կանխատեսումներ անել ռուսական խաղապահները կմնան թե ոչ, որովհետև ռուսական դիվանագիտությունը, քաղաքականությունը ընդհանրապես շատ դժվար կանխատեսելի է, իսկ նաև Ռուսաստանում քաղաքական զարգացումները դժվար նույնպես կանխատեսելի են։ Այստեղ Ադրբեջանի դիրքն էլ կարող է կոշտանալ, Թուրքիայի հետ համատեղ կարող են պահանջել, որ ռուսական խաղապահները դուրս գան։ Այնպես որ այո, քանի դեռ ռուս խաղապահները մնում են, կարելի ասել, որ կյանքի իրավունքը և գոյության իրավունքը Արցախի հայության պաշտպանված են, բայց դժվար է կանխատեսել 4 տարի հետո ինչ կլինի։ Ճանապարհների ապաշրջափակման կամ ինչպես Ադրբեջանն է ասում, միջանցքի հարցում էլ եք դուք Թուրքիայի շտապողականությունը տեսնում։ Այո, ես դա դիտարկում եմ հենց սկզբից, որ ասեցի, Թուրքիայի ետպատերազմյան դիվանագիտության շրջանակներում, որի նպատակն է ճնշումը գնալով ուժեղացնել տարածաշրջանում, Թուրքիայի համար գերակա դիրքեր ապահովելու առումով։ Եվ իհարկե այդ դիվանագիտության կարևոր թիրախներից մեկն է այսպես կոչված Սունիկի կամ ինչպես իրենք են անվանում Զանգեզուրի միջանցքի խնդիրը։ Սա Թուրքիայի համար ունի կարևոր նշանակություն, կարևոր և ռազմաքաղաքական, որովհետև հնարավորություն է տալիս տալու հետագայում Թուրքիան կապել Նախճևանի միջոցով հետ, ուղղակի կապով Ադրբեջանի հետ, շատ ավելի կարճ, քան թե Վրաստանով է դա տեղի ունենում կամ Իրանի տարածքով։ Եվ մյուս կողմից սա իհարկե նպաստելու է Թուրքիայի վաղեմի պանթյուրքիստական ծրագրերի իրականացմանը, որովհետև ըստ թուրք տեսաբանների հնարավորություն է տալու Թուրքիային շատ արագ հասնել Կասպի ծովի ափերը, այստեղ իր ներկայությունը այսպես ասած ի ցույց դնելով ռազմական առումով, էլ ես չեմ բացառում, որ այստեղ կստեղծվի ժամանակին թուրքական որևիցե ռազմական կայան, և իհարկե Կասպի ծովի միջոցով կապվելու թուրքալեզու երկրների հետ կենտրոնական Ասիայի, մանավանդ որ երկու շաբաթից սպասվում է մի կարևոր իրադարձություն կներեք պանթուրքիզմի ծրագրերի իրականացման այդ ողջ պատմության մեջ, պետք է հայտարարվի, որ թուրքական խորհուրդը վերաձևվում է, վերաձևակերպվում է և հանդես է գալու որպես թուրքական միություն, այսինքն Թուրքիկ Կաունսիլը պետք է դառնա Թուրքիկ Յունիոն,
Սա կարևոր իրադարձություն է, ինչպես ասեցի, պանթյուրքիզմի պատմության մեջ, որովհետև առաջին անգամ ստեղծվում է մի քաղաքական կառույց, որը ենթադրում է ինտեգրման բավական բարձր մակարդակ Թուրքիայի և թուրքալեզու կենտրոնական Ասիայի երկրների միջև։ Եթե սրան ավելացնենք նաև այն հանգամանքը, որ Թուրքիան վերջին շրջանում շատ ինտենսիվ երկկողմանի ռազմական համագործակցություն է սկսում ծավալել այդ թուրքալեզու երկրների շատերի հետ և չեն դադարում քննարկումները աշխարհի մամուլում վերլուծական շրջանակներում կապված այսպես կոչված Թուրանի բանակի հետ, ես կարծում եմ, որ պետք է մենք շատ լուրջ ընդունենք այս նախաձեռնությունը նոր, որը իհարկե Թուրքիային է պատկանում, և այս առումով այն միջանցքը, որ նրանք պահանջում են ստանան, հենց կարևոր դերակատարում պետք է ունենա։ Մանավանդ, որ չմոռանանք, որ Շուշիի հայտարարագրում մի քանի ամիս առաջ ընդունված, այնտեղ բացահայտ արդեն կարելի է տեսնել պանթուրքիստական նպատակները դառնում են Թուրքիայի և համապատասխանաբար նաև Ադրբեջանի իհարկե արտաքին քաղաքական գործող նպատակներից մի քանիսը ամեն դեպքում։ Այնպես որ այդ միջանցքի խնդիրը, իմ կարծիքով, դա շատ ավելի մեծ նշանակություն ունի աշխարհաքաղաքական առումով, քան թե մի սովորական կոմունիկացիայի բացելու խնդիր։ Գիտեք, նաև իհարկե այստեղ Իրանի գործող գոյություն ունի, որ Իրանն էլ դեմ է դրան, չնայած Իրանը կողմ է կոմունիկացիաների բացելուն, բայց միջանցքի խնդիրը Իրանը շատ հստակ ձևով չի ընդունում։ Եվ այստեղ Հայաստանի դիրքորոշումը ես կարծում եմ շատ կարևոր է, որ այո, Հայաստանը հանդես է գալիս բոլոր կոմունիկացիաների գործարկման օգտին մեր տարածաշրջանում, որը միանգամայն հասկանալի է, բայց միջանցքների տրամաբանությունը ընդունելի չի հայկական կողմի համար, մանավանդ ոչ մի փաստաթղթում դրա մասին չի խոսվում։ Այնպես որ տեսնում եք, այս խնդիրները, կոմունիկացիաների խնդիրները նույնպես Թուրքիան օգտագործում է մեր տարածաշրջանում իր ազդեցությունը ուժեղացնելու համար։ Հայ-թուրքական հնարավոր հաշտեցման մասին պարոն Սաֆրաստյան վերջին շրջանում Երևանն ու Անկարան հրապարակային ուղերձներ են փոխանակում, դատելով Էրդողանի հայտարարություններից, տեսնում եք որևէ ռեալ հնարավորություն սկսել այդ երկխոսությունը։ Գիտեք, փորձը ցույց է տալիս, իսկ արդեն շուրջ 3 տասնամյակի փորձ կա հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու, փորձը ցույց է տալիս, որ հարաբերությունները չեն կարգավորվում, որտեղ Թուրքիան իրականում չի ցանկանում դա անել։ Ես կարծում եմ, պետք է մենք դա հասկանանք, որտեղ Թուրքիան պատրաստ կլինի Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել միայն այն դեպքում, եթե Հայաստանը ընդունի Թուրքիայի նախապայմանները, պահանջները, որոնք, ինչպես գիտենք, 3 էին, հիմա ավելացավ նաև 4-րդը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ կապված։ Եթե Հայաստանը ընդունի Թուրքիան այդ 4 նախապայմանները, Թուրքիան գուցե գնա Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ճանապարհով, եթե ոչ, ես կարծում եմ, որ Թուրքիան չի համաձայնվի Հայաստանի հետ կարգավորել, և քանի դեռ այս նախապայմանները մնում են, իմ կարծիքով սպասել, որ Թուրքիայի հետ կարելի է այսպես նորմալ երկխոսություն հաստատել, ուղղակի իմաստ չունի, որովհետև էլի եմ կրկնում, Թուրքիայի նպատակն է ճնշում գործադրել Հայաստանի վրա, հասնել որ այն բանի, որ Հայաստանը գնա զիջումների այն խնդիրների շուրջ, որոնք արտահայտված են այդ նախապայմաններում։ Եթե Հայաստանը չգնա զիջումների, Թուրքիան հարաբերություններ չի հաստատի, որովհետև, ինչպես ինձ համոզում էին բազմաթիվ հանդիպումները տասնամյակների ընթացքում թուրքական քաղաքական և ինտելեկտուալ վերնախավի ամենատարբեր ներկայացուցիչների հետ, նրանք հաշվարկում են հետևյալ կերպ, որ Հայաստանը որպես տնտեսական գործոն Թուրքիայի համար հետաքրքրություն չի ներկայացնում, Հայաստանի վրա հնարավոր է ճնշել, Հայաստանն ավելի շատ շահագրգռված պետք է լինի Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել, քան թե Թուրքիան, դրա համար
Եթե չի ընդունում Հայաստան նախապայմանները, ապա շտապելու բան չկա։ Նրանք կպահպանեն այն նախապայմանները այնքան, մինչև Հայաստանը իրենց հաշվարկներով ընդունի նրանք։ Այսինքն դրությունը չի փոխվել, որ 20 տարի առաջ Թուրքիայի դրած նախապայմանները հիմա անկախ Հայաստանի կամքից կատարվել են, Ադրբեջանը ստացել է 7 շրջանները։ Չէ, գիտեք, այստեղ բացի դրանից նաև նախապայմանների մեջ, որ կապված է Արցախի հետ, շատ կարևոր մի խնդիր կա, որ ամենակարևորը հավանական է, որը Թուրքիան չի ստացել, Ադրբեջանը չի ստացել, այսինքն Հայաստանը չի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Սա է հիմնական խնդիրը։ Այն, որ ասվում է կարգավիճակի խնդիր, սա է։ Հայաստանը, իհարկե, ես համոզված եմ, որ այդ ճանապարհով չի գնա։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեկնաբանության համար, ազատության զրուցակիցներ ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։